Նոյեմբերի 6-ին եպիսկոպոսական ձեռնադրություն և ոցում ստացած 6 հոգևորականներն ընդունված կարգի համաձայն մայրավանքում մատուցում են եպիսկոպոսական ուխտի պատարակ։ Այս կիրակի մայր տաճարում պատարակիչ է նորաուտ եպիսկոպոս Գևորգ Սարոյանն էր։ Դեռևս մի քանի օր առաջ ամենայն հայոց հայրապետի ձեռամբ սրբազան հայրն իր հոգևոր եղբայրների հետ ծունկի գալով լուսավոր չահիմը խորանի առջև արժանացավ եպիսկոպոսական ձեռնադրության, ևս մեկ անգամ վերահաստատելով իր ուխտը, հավատարիմ լինել տիրոջ պատգամներին, հայ առաքելական եկեղեցուն ու մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Այսօր, երբ ուխտի պատրակ մատուցեցինք և մեր ուխտը վերահաստատեցինք, եկեղեցուց մեր հավատացյալներից հայցեցինք աղոթքներ, որպեսզի կարողանանք այս բարձր պատասխանատվությունը արժանիորեն տանել, ինչպես Քրիստոսի առաքյալներ, ինչպես մեր եկեղեցու սրբազան հայրերն են արել և որոնցով մենք պարտանում ենք։ Եպիսկոպոսի առաքելությունն իրեն հանձնված հոտի անդամներին միության և հաղորդության մեջ պահելն է։ Միակ ճանապարհը, որով եպիսկոպոսը կարող է ներշնչել համայնքի անդամներին, սեփական օրինակն է, իր քարոզում նշեց Գևորգ Սրբազանը։ Առաքելական ժամանակներում եպիսկոպոսները նշանակվել և ձեռնադրվել են անմիջապես Քրիստոսի առաքյալներից, որպես նրանց իրավահաջորդներ, տնտեսներ և վերակացուներ Սուրբ Եկեղեցու։ Այսօր նրանց է վերապահված վարել կարևորագույն պաշտոններ եկեղեցում, առաջնորդել հոգևոր թեմեր, օծել եկեղեցիներ, ձեռնադրել հոգևորականներ։ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը ծնունդով Մասիսից է, ավարտելով Մարմարաշենի միջնակարգ դպրոցը, ուսումը շարունակել է Վազգենյան հոգևոր դպրանոցում, ապա Գևորգյան հոգևոր ճեմարանում։ 1999 թվականին ձեռնադրվել է Սարկավակ, 2001-ին Վեհապար հայրապետի ձեռամբ ձեռնադրվել է Կուսակրոն քահանա, վերանվանվելով Գևորգ Աբեղա։ 2002-ից 2003 թվականներին Գևորգ Սրբազանը ընդհանուր հոգեբանություն և փիլիսոփայություն է սովորել Նյու Յորքի Կոնկորդիա քոլեջում, ուսումը շարունակել Մեծ Բրիտանիայի Լիդի համալսարանում ու ստացել աստվածաբանության և հովվագիտության բակալավրի աստիճան։ Սովորել է նաև Օքսվորդի համալսարանում, ստացել աստվածաբանության մագիստրոսի աստիճան։ Վերադառնալով հայրենիք աշխատել է Գարեգին առաջին գիտական կենտրոնում որպես փոխտնօրեն, ապա նշանակվել Վազգենյան հոգևոր դպրանոցի փոխտեսուչ, այնուհետև տեսուչ։ 2010 թվականին Գևորգ Սրբազանը վարդապետական թեզը պաշտպանել Երվանդ Տեր Մինասյանի եկեղեցագիտական գործունեությունը և նրա առնչությունը բողոքական դպրոցի հետ թեմայով, ստացել վարդապետության աստիճան։ 2010 թվականի դեկտեմբերից Վեհապար հայրապետի տնօրինությամբ նշանակվել է Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ։ Պատահական չէ, որ սրբազան հոր առաջիկա ծրագրերը կրթական ոլորտին են վերաբերում։ Վստահ ենք, որ Աստծո օգնականությամբ և Վեհապար հայրապետի հսկողությամբ ու աջակցությամբ կյանքի կկոչենք այդ ծրագրերը ու մեր եկեղեցուն կտանք այնպիսի հոգևորականներ, որով ազգը կհպարտանա։ Մենք այդ վստահությունը ունենք, որ հաջողելու ենք մեր առաքելության մեջ։ Վեհապար հայրապետի գահակալության 12 տարիների ընթացքում 26 հոգևորական եպիսկոպոսական ձեռնադրություն է ստացել։